Սերժ Սարգսյանի աշխատակազմում կրճատումներ են եղել, տարին սկսել են 410 աշխատակցով, այժմ նրանց թիվը 330 է։ Մարդիկ ազատվելու են աշխատանքից, թե նրանք գործադիր իշխանություն են տեղափոխվելու։ Ապրիլից հետո այդ մարդկանց ճակատագիրը այլ է։ Մինուս այն ստորաբաժանումները, որոնք ակնհայտորեն պետք է բացակային ապագա նախագահ աշխատակազմում, այսինքն վերահսկողական ծառայություն, հանրային խորհրդի աշխատակազմ, անվտանգության խորհրդի քարտուղարություն և այլն։ Մենք ենթադրում ենք արդեն, որ ունենք այսօր 330, որ մոտավորապես 120-ից 130-ով երկուս պետք է նվազի նախագահի աշխատակազմը, այսինքն մաքսիմում թիվը, որը կարող է լինել ապագա աշխատակազմի համար, դա 200-ն է։ Նոր սահմանադրությամբ 2018 թվականի ապրիլին, երբ լրանում է Սերժ Սարգսյանի պաշտոն ավարման ժամկետը, Հայաստանի Հանրապետությունը ամբողջությամբ անցնում է խորհրդարանական կառավարման համակարգին և նախագահի պաշտոնը դառնում է խորհրդանշական։ Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմում տեղի ունեցող կրճատումները պայմանավորված են նաև այդ հանգամանքով։ Ինչ վերաբերում է աշխատակիցների ապագային, մենք փորձում ենք համենայն դեպս առաջի հերթին թափուր կամ չօգտագործող այսպես պաշտոնները կրճատել, որոնք արդեն ըստ էության կրճատվել են, այն աշխատակիցները, որոնք գործող մասնագետներ են և տարիքի կամ այլ հանգամանքից ելնելով տարբեր լուծումներ են ընդունվում, այսինքն մի մասը թոշակի անցնում, եթե թոշակային տարիք են, մի մասը անցել է կադրերի ռեզերվ։ Ազգային ժողովի պետաիրավական և մարդու իրավունքների պաշտպանության հարցերի ու ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովների համատեղ նիստում 2018 թվականի պետական բյուջեի նախագծի քննարկմանը Ծառուկյան խմբակցության պատգամավոր Նաիրա Զորաբյանը հետաքրքրվեց։ Ստացվում է հանրային խորհուրդը դառնալու է առանձին կառույց, ունեք գնահատական իրենց կատարած աշխատանքի օգտակար գործողության գործակցի վերաբերյալ։ Քանի որ ես նմանատիպ հարցեր ստանում եմ նաև այլ կառույցների վերաբերյալ, որոնց հետ անմիջապես աշխատում եմ և շփվում եմ և շատ բան չի երևում հրապարակային դաշտում, ես կարծում եմ, որ այն գործառույթները, որոնք գոնե ես առնչվում եմ իրենց հետ աշխատանքային կարգով, բավականին օգտակար են։ Իսկ ազգային ժողովի աշխատակազմի ղեկավար Արա Սաղաթելյանը իր զեկույցում հայտարարեց, որ խորհրդարանի շենքում ստեղծվելու են հատուկ պայմաններ լրագրողների աշխատանքը դյուրացնելու համար։ Կհատկացվեն առանձին տարածքներ ժամանակակից տեխնիկայով, օթորակիչներով հագեցված, որտեղ կլինի նորմալ ինտերնետ, համակարգիչներ ու պատշաճ աշխատանքային պայմաններ, որպեսզի, ինչպես նա իր խոսքում ասաց, լրագրողները միջանցքում ընկճված չնստեն։ Նշենք, որ այդ նույն պայմանները արդեն իսկ կան ազգային ժողովում, իսկ լրագրողները որպես կանոն միջանցքում են աշխատում, որպեսզի կարողանան հարցազրույց վերցնել նիստերի դալիշ մտնող և դուրս եկող պատգամավորներից։